Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանում մեծ աղմուկ է հանել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի երեկվա հայտարարությունը։ Լավրովը ասել էր, որ հայկական կողմը անհետ կորածների ցուցակները ներկայացրել է ուշ և ոչ ամբողջական, և այդ պատճառով էլ Ադրբեջանում հայ գերիներ կան, իսկ Հայաստանում ադրբեջանցի գերիներ չկան։ Լավրովի հայտարարությանը հետևեց արձագանքը փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակից, որ գերիների թվի մասին տեղեկությունները ներկայացվել են պարբերաբար մի քանի փուլով ըստ թարմացումների։ Ընդ որում դեռևս դեկտեմբեր ամսին ռուսական կողմին և Կարմիր խաչին փոխանցվել են ամբողջական ցուցակները։ Հայկական կողմը գերիների ցուցակները ներկայացրել է մի քանի փուլով ըստ թարմացումների, դեռևս դեկտեմբերին ռուսական կողմին և Կարմիր խաչի միջազգային կոմիտեին փոխանցվել են ամբողջական ցանկերը։ Փոխվարչապետ Ավինյանի գրասենյակի այս պարզաբանումը հնչեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարություններից անմիջապես հետո։ Անցած տարին ամփոփող ասուլիսի ընթացքում անդրադառնալով գերիների թեմային Լավրովն ասել էր, թե ի սկզբանե հայկական և ադրբեջանական կողմերը պետք է ներկայացնեին անհետ կորածների ցուցակ, որոնց նրանք ուզում էին ազատել գերությունից։ Ադրբեջանական կողմը այդ ցուցակը ներկայացրել է, իսկ հայկական կողմը ոչ, ասել էր Ռուսաստանի արտգործնախարարը, հավելելով, թե հայկական կողմը այդ ցուցակը ավելի ուշ է ներկայացրել, և այն ամբողջական չէր։ Իշխանական Իմ Քայլի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը դժվարացավ ենթադրել Լավրովի հայտարարությունը ինչ ժամանակաշրջանի էր վերաբերում, պնդեց դեկտեմբեր ամսին ցուցակներ ներկայացվել են։ Հայկական կողմը գերեվարված անցած ցուցակների այն տարբերակը, որը կար, ներկայացրել է Կարմիր խաչին և ներկայացրել է ռուսական կողմին դեկտեմբեր ամսվա առաջին հատվածում։ Ես չգիտեմ, թե Լավրովի հայտարարությունը դիցուք վերաբերում էր հունվարի 11-ի հանդիպմանը, թե ավելի վաղ շրջանին, բայց միանշանակ կարող եմ ասել, որ ավելի վաղ կամ ավելի ուշ ներկայացվող խնդիրը, որովհետև մենք հստակություն ունենք մտցնելու, թե անհետ կորածներից որ թիվն է իրապես գերավարված, այսինքն սա շատ օրգանիկ գործընթաց էր, որը չէր կարող մեկ օրվում հստակեցվել մեր կողմից։ Ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանից Նաիրա Զոհրաբյանը հայտարարում է, ինքը Լավրովի հայտարարություններին է հավատում և ոչ Հայաստանի իշխանության։ Ես հավատում եմ Լավրովին ինչի համար, որովհետև այս ընթացքում հիշենք, հա, պատերազմի 44 օրը հաղթելու ենք, չհավատակ, երբ որ Շուշին արդեն ընկել էր, գրում էին Շուշին մեր վերահսկողության տակ է, սուտ է, և այլն, ցավոք սրտի մենք ունենք վատ նախադեպ, որ այս իշխանությունը ամենասատախոս դեմագոգ և պոպուլիստ իշխանությունն է։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը այսօր նամակներ է հղել ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մասնագիտացված մարմիններին, ինչպես նաև ՀԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին և ՀԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչին, Ադրբեջանի կողմից ապօրինի պահվող հայ զինծառայողների և քաղաքացիական անձանց հետ կապված իրավիճակի վերաբերյալ։ Բաբայանը կոչ է արել հրատապ միջոցներ ձեռնարկել ապահովելու Ադրբեջանում պահվող ռազմագերիների և քաղաքացիական անձանց իրավունքները։ Բաբայանը նամակներում մասնավորապես նշել է, որ Ադրբեջանը խախտելով նոյեմբերի 9-ի եռակողմ հայ հայտարարությունը դեկտեմբերին հարձակվել և օկուպացրել է Արցախի Հադրութի շրջանի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերը և գերեվարել Արցախի պաշտպանության բանակի 64 զինծառայողների։ Այնուհետև ըստ Արցախի արտգործնախարարի, Ադրբեջանի իշխանությունները հայտարարել են ռազմագերիների նկատմամբ քրեական գործեր հարուցելու իրենց մտադրության մասին, ինչը միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում է։ Ադրբեջանը ձգձգում է իր մոտ պահվող այլ զինծառայողների և քաղաքացիական անձանց վերադարձը, ովքեր գերեվարվել էին Ադրբեջանի կողմից Արցախի դեմ զինված ագրեսիայի ընթացքում և դրանից հետո, նշել է Արցախի արտգործնախարարը, ընդգծելով, որ Ադրբեջանի նման դիրքորոշումը հակասում է եռակողմ հայտարարությանը։ Երկարատև ընդմիջումից հետո այսօր վերսկսվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատավարությունը։ Դատարանի դահլիճ մտնելուց առաջ մարտի 1-ի գործող մեղադրյալ պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյան, ինչպես նաև Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը խոսել են 44-օրյա պատերազմի մասին։ Պարտությունների մասին խորությամբ ես չէի խոսի, որովհետև ռազմական գործողությունները և բանակի և պետության հետ վերաբերող հարցերը մեծամասնությամբ մանավանդ ռազմական դրության ժամանակ գաղտնիություն են պարունակում, բայց ընդհանուր առմամբ այս մեր ձախողումների պատճառը ոչ արդյունավետ կառավարումն է և քաղաքական և պետական և նաև ռազմաքաղաքական և ռազմական մակարդակներում, այսինքն տեսեք, 285 կիլոմետր սահման ունենք Ադրբեջանի հետ, ես նկատում եմ Արցախի Հանրապետությունը և
միայն մոտ 20 կիլոմետրում է, որ մխրճում է եղել հակառակորդի կողմից, մնացածը պահպանվել են, ասենք, կահավորված ինժեներական սարքավորումների, դիրքերի, ամուր պահպանության և մեր հրամանատարների և նրանց ենթակա զինծառայողների, զինվորների, այսպես անձնազող հերոսությունների արդյունքում, մխրճումը, որը որտեղի է ունեցել, չենք կարողացել մեր հրամանատարական կազմը կանգնեցնել։ Իհարկե, բարձրագույն հրամանատարական կազմը, նույն գերագույն հրամանատարը, ասենք, իհարկե չպետք է գնա վաշտ ղեկավարի կամ զորամաս ղեկավարի, բայց նրանք պարտավոր են երկրի բոլոր կառույցների հնարավորությունները, ազգային ժողովի, կառավարության, անվտանգության խորհրդի, Արցախի հանրապետության և նաև պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի կարողությունները ուղեն, ճիշտ ռազմաքաղաքական եզրակացություններ կազմեն և դրանից ելնելով վերախմբավորումներ իրականացնեն և ասենք այդ մխրճման ուղությունը իհարկե կարողանան այլ զորամիավորումներով, այլ ստորաբաժանումներով փակեն։ Այստեղ է, որ ես ասում եմ, որ իհարկե ղեկավարությունը պարտավոր չէ գնա վաշտի, գումարտակի կամ զորամասի հրամանատարի փոխարեն կռվել, բայց ղեկավարությունը պարտավոր է ճիշտ վերախմբավորում իրականացնել, գլխավոր հարվածների ուղղությամբ ճիշտ հրամանատարական կազմ նշանակել, առաջնային ղեկավարման կետ ձևավորել, որպեսզի այդ ուղությունում, ասենք, եթե անելանելի վիճակի, ապա այդ իրադրությունը շտկել։ Այստեղ գլխավոր հրամանատարի դերը շատ մեծ է, որովհետև ազգային ժողովը, կառավարությունը, անվտանգության խորհուրդը պետք է ռազմական դրության այդպես միջոցառումների շրջանակներում աշխատացնի գերագույն հրամանատարը իր ռազմակայանի միջոցով։ Այստեղ դա է պատճառը, որ մենք ոչ միայն գերագույն հրամանատարին ասենք տալիս ենք քաղաքական որոշումներ իրականացնելու և հենց գերագույն հրամանատար բառը նրա մասին է խոսում, որ ինքը պետք է ամբողջությամբ ընկղմվի ռազմական դրության մեջ, ռազմական գործողությունների մեջ և հրամանատարական կազմի մեջ ճիշտ որոշումներ ընդունի։ Անանյան, դուք Նիկոլ Փաշինյանին համարում եք դավաճան։ Ես չէի ուզենա, որ այդ հարցը որակվեր որպես դավաճանություն, ժողովուրդը իր ապահ մարմինները ազգային ժողովը դա թող որոշի։ Ես եղել եմ 4 պաշտպանական եմ գրանցել որպես կամավոր, կենտրոնական ուղղություն նա եղել, ինչ ասեմ, շատ բան եմ տեսել, իհարկե, չեմ կարծում այս ժամանակ նա դրա մասին խոսելը, որտեղ ի վերջո այն արդյունքը ինչ ունեցանք, բոլորս տեսանք, ցավոք, ու սրա մասին զգուշացվելը, ասվելը վերջին տարիներին, ու ցավոք մեր ամենզվատ կանխատեսումները իրականություն դարձան։ Վերջին տարիներին ո՞ր տարիների նկատի ունեք, պարոն Քոչարյան։ Իշխանապողությունից հետո ընկած տարիների մասին խոսք, այն սխալ քաղաքականությունը, որ վարել են արտաքին, ներքին, թեկուզ այս դատավարությունը, այս ամեն ինչը, այդ ամեն ինչի մի մասն էր, այսինքն այս վատ խայտառակ արդյունքը, որ ունեցանք, դրա ամեն մի բանը մի քայլ էր։ Իշխանապողությունից հետո, այն ինչ դուք ասում եք, շատ է ինչ է խոսում, այդ երկիրը թալանել են, այսին արել են արել, այդ ամեն ինչը, դրա համար մեր բանակը վատն էր, սնունդը, մնացածը, զենքերը, ու անցած նոր տարվա ելույթին երկրի վարչապետը չէ շատ բան ելույթ ունեցավ, որ 80-ականների ամոթալի էջ էլ չկա, արդեն մենք լավն ենք, մեր բանակը ուժեղ է, էլ չեն գողանում, էս չեն անում, են չեն անում, ու մի հատ էլ եղավ Հուլիսյան դեպքերը, Տավուշի դեպքերը, որից հետո այսպես քարոզչական իրենց բանը գնաց, որ այդ տեսեք, քանի որ արդեն չեն գողանում, չեն թալանում, արդեն այդ վատ էջը փակվել է, դրա համար մենք սենց լավ հաղթանակ ենք ունեցել։ Չէ, իրանք արդեն այսքան ֆիքսեցին, որ իրանք եկան, ամեն ինչ լավ է, մենք ուժեղ ենք, վերջ, այդ տենց բան չի լինի։ Հիմա նորից այս պատերազմը սկսեց սեպտեմբերի 27-ից, ու այս ճանապարհ ինչքան մեր դիրքերը վատանում էր, այնքան իրենք նաև սկսեցին այդ քարոզչական բանը, որ էլի հետ գնացին նախկիններին։ Այսինքն, եթե մի բան ստացվում է, իրանք լավն են, դրա համար ստացվում է, բայց հետո, որ լավ չեղավ, նորից սկսեցին նախկին հիշել։ Այս ամեն ինչը մանիպուլացիաներն է, որ մեր ժողովրդին այս մոլորեցրել են, շարունակում են անել, ու ցավում եմ, որ դեռ մի մասը այս ստերին ու կեղծիքներին տրվում է, հավատում է։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր նորանշանակ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին ներկայացրել է աշխատակազմին։ Ավանեսյանը մինչև Արսեն Թորոսյանի վարչապետի աշխատակազմի ղեկավար դառնալը փոխնախարարի պաշտոնում էր։ Վարչապետը գնահատել է Արսեն Թորոսյանի աշխատանքը, նշելով, որ ճգնաժամային 2020 թվականին առողջապահական համակարգը ընդհանուր առմամբ լուծել է իր առջև դրված խնդիրները, իսկ պետական կառավարման համակարգը ըստ վարչապետի ռեստարտի կարիք ունի, որը պետք է սկսվի վարչապետի աշխատակազմից։ Առողջապահության նախարարությունը վստահվում է Արսեն Թորոսյանի հետ նույն թիմում աշխատած Անահիտ Ավանեսյանին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր աշխատակազմի ներկայացնելով նորանշանակ նախարարին հույս հայտնեց, որ ոլորտում մարդակենտրոն բարեփոխումները շարունակվելու են։ Ուզում եմ հաջողություն մաղթել Ձեստիկին Ավանեսյան այս աշխատանքները շարունակելու համար և հույս ունենք, որ առողջապահության նախարարությունը կշարունակի ակտիվ գործունեությունը և չի վախենա քննադատություններից։ Շնորհակալություն եմ ցանկապահ վարչապետ վստահության համար։ Վստահեցնում ենք, որ պետք է աշխատենք նույն տեմպով շարունակելու ոլորտի զարգացումը, որպիսի մեր քաղաքացիներին ունենալով կենտրոնում ավելի որակյալ, մատչելի և հասանելի առողջապահական ծառայություններ ապահովենք։ 39-ամյա Անահիտ Ավանեսյանը 2018-ի մայիսի 25-ից զբաղեցնում էր առողջապահության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը։ Մասնագիտությամբ իրավաբան է, փաստաբանների պալատի անդամ։ Աշխատել է արտաքին գործերի նախարարության իրավաբանական վարչությունում, պետական ռեզերվների գործակալությանը խորհրդատվություն է մատուցել։ Շուրջ 10 տարի եղել է դեմոկրատիան այսօր հասարակական կազմակերպության իրավախորհրդատուն։ 2014-ից 18 թվականներին աշխատել է Արֆարմացիա դեղագործակալության ընկերությունում, սկզբում որպես ադմինիստրատիվ, այնուհետև որպես գլխավոր տնօրեն։ Նախարարի այս փոփոխությունը նշանակում է, որ գործող թիմի հանդեպ կա վստահություն, իսկ Արսեն Թորոսյանի պաշտոնավարման տարիներին նախարարությունը ամենաարդյունավետ աշխատողներից է եղել, արժանանալով նաև քննադատության ամենամեծ չափաբաժնին, ասում է վարչապետն ու շնորհակալություն հայտնում Արսեն Թորոսյանին։ Ըստ Փաշինյանի 2018-ից ոլորտում նկատելի բարեփոխումներ են եղել, իսկ 2020 թվականը մեծ փորձություններ բերեց նախարարության համար։ Նախ կորոնավիրուսներ ու ճիշտ աշխատանքի արդյունքում շատ երկրներ Հայաստանին մատնացույց էին անում որպես արդյունավետ պայքարող երկրի։ Ուզում եմ ասել, որ մենք պատվով ենք դիմակայել նոր տիպի կորոնավիրուսի համավարակին և այսօր էլ, եթե միջազգային ստանդարտներով, ունենք շատ կառավարելի իրավիճակ և հույս ունենք, որ այդ իրավիճակը կարողանանք պահպանել։ Իհարկե կորոնավիրուսը ինքան կանխատեսելի բան է և ըստ էության կանխատեսումները ամենատարբեր են, սկսած նրանից, որ կունենանք 3-րդ, 4-րդ, 5-րդ տալիք, և վերջացրած նրանով, որ երևի թե պատվաստանյութը ժամանակին տեղ կհասնի այն առումով, որ արդյունավետ կգտնվի։ Եթե հիշում եք, այն տերմինը, որ մենք օգտագործում ենք, ապրել կորոնավիրուսի հետ, փաստացի իրականություն է դարձել։ Այո, մենք ունենք տնտեսական սահմանափակումներ գրեթե, և մենք վերջում էլ շատ բաներ հանեցինք, սկսած սահմանային անցակետերի անցումը նույնիսկ, և մենք շարունակել ենք այդ քաղաքականությունը, պատվաստանյութի մասով էլ կան արդեն պայմանավորվածություններ, և շուտով տարբեր խմբականակներ կներկրվեն Հայաստանի Հանրապետության փոքրից մինչև մի քանի 100,000, և հույս կունենանք, որ ամբողջությամբ կվերադառնանք աշխատանքի։ 2019 թվականի սեպտեմբերին ստեղծված խորհրդարանական հանձնաժողովը, որ պետք է մետաղական հանքերի վերաբերյալ ուսումնասիրություն աներ, 1.5 տարվա աշխատանքից հետո այսօր զեկույց է ներկայացրել։ Զեկույցի բովանդակությունը տեղավորվում է 11 էջերի վրա, դրանից պարզ է դառնում, որ ոչ պետական կառույցները, ոչ մոտ 3 տասնյակ մետաղական հանքերը շահագործող ընկերությունները հիմնականում հարցումներին չեն պատասխանել և տեղեկություն չեն տրամադրել, անգամ հաճախ չեն էլ եկել հանձնաժողովի նիստերին։ Հանձնաժողովը, հիշեցնեմ, ստեղծվել էր ամուս արի շահագործման շուրջ բողոքի ցույցերի և ակտիվ զարգացումների ֆոնին։ Ավելի քան 1 տարի առաջ Ամուսարի հանքի շահագործման թույլտվության դեմ սկսված բողոքի ալիքի ֆոնին ազգային ժողովուն ձևավորված մետաղական հանքարդյունաբերության հարցով քննիչ հանձնաժողովը այսօր խորհրդարանին ներկայացրեց կատարված աշխատանքների վերաբերյալ զեկույցը։ Հանձնաժողովի նախագահը ընդդիմադիր ԲՀԿ-ից ընտրված, սակայն այժմ ոչ մի խմբակցությունում չընդգրկված Սերգեյ Բաքրացյանը հայտարարեց, որ հանձնաժողովն իր աշխատանքները սկսել է հանրային հնչեղություն ունեցող հարցերից, ինչպես նշված է զեկույցում, աշխատանքը բաժանվել է հատված
հատվածների։ Ուսումնասիրվել են Ամուրսարի հանքի շահագործման թույլտվության, Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի, Թեղուտի, Սոտկի և Մղարտի հանքերի հետ կապված հարցերը։ Հանձնաժողովը արձանագրել է, որ ակտիվ շահագործման փուլում գտնվող հանքավայրերից և ոչ մեկը շահութահարկ չի վճարում, ինչից պետք է ենթադրենք, որ հանքարդյունաբերող ընկերությունները շահույթ չեն ստանում։ Քննիչ հանձնաժողովը իր գործունեության ընթացքում որոշակի խնդիրներ ունեցավ պատշաճ և ժամանակին տեղեկատվության ստացման հետ, որի պատճառով բավականին դանդաղեց հանձնաժողովի գործունեությունը և որոշ հարցերում հնարավոր չդարձավ տարբեր ծրագրերի ամբողջական գործունեության գնահատումը։ Հիմնական խնդիրներից մեկը, որին բախվեց քննիչ հանձնաժողովը, հանքարդյունահանողների գործունեությունն ուսումնասիրելու ընթացքում կատարված հարցումներին ոչ ամբողջական պատասխաններն են կամ պատասխաններից խուսափելը, որը հիմնականում պայմանավորված է եղել, որ պահանջված տեղեկատվությունները պարունակել են առևտրային գաղտնիք։ Դրանք անհասանելի են եղել լիարժեք ուսումնասիրություններ կատարելու ընթացքում։ Այս տեսանկյունից անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետությունում ոլորտում իրականացված ամսական կատարողականները, վերջնական հաշվետվությունները, ակտերը, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատականները և այլ փաստաթղթեր էլեկտրոնային եղանակով տեղադրել շրջակա միջավայրի նախարարության կողմից ստեղծված հարթակում։ Բագրատյանը դժգոհեր պատկան մարմինների աշխատանքից ընդգծեց, թե մի քանի անգամ հանձնաժողովի նիստերին հրավիրել են ՊԵԿ նախկին նախագահ Դավիթ Անանյանին, ով այդպես էլ ոչ մի նիստի չի ներկայացել։ Իսկ հանձնաժողովի կատարած հարցումներին ի պատասխան ՊԵԿ-ը ուղարկել է մաքսային սահմանը հատած ապրանքների վերաբերյալ տեղեկություն, որի բացվածքը Բագրատյանի խոսքով այդպես էլ չի պարզաբանվել ՊԵԿ-ի կողմից։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերը հասել են 96 միլիոնի, իսկ մահվան դեպքերը անցան 2 միլիոնի շեմը։ Ամենաշատ տուժած երկիրը Միացյալ Նահանգներն է, որտեղ գրանցվել է աշխարհում հաստատված դեպքերի 25%-ը, կամ 4 վարակվածներից մեկը ամերիկացի է։ COVID-19 վիրուսը վերջին շրջանում Ամերիկայում տարածվում է ապշեցուցիչ արագությամբ։ Ջոնս Հոպկինսի համալսարանի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ անցած տարվա նոյեմբերի 13-ից ԱՄՆ-ում միջին հաշվով օրական արձանագրվել է 100 000 նոր դեպք, 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ վարակվածների թիվը 20 միլիոն էր և ընդամենը 17 օրվա ընթացքում այդ թիվը հասել է 24 միլիոնի։ Լատինական Ամերիկայում կորոնավիրուսից ամենաշատ տուժած Բրազիլիայում երեկվանից սկսվել են պատվաստանյութի զանգվածային սրսկումները։ Բրազիլիան օգտագործում է չինական պատվաստանյութ, որը մշակվել է բրազիլական ընկերության հետ համագործակցությամբ։ Երեկվա տվյալներով Բրազիլիայում կորոնավիրուսով վարակվածների թիվը անցել էր 8,500,000, իսկ մահվան դեպքերը 210,000-ը։ Ամերիկյան մայրցամաքում, Եվրամիության անդամ երկրներում, Բրիտանիայում, Ավստրալիայում վիրուսի տարածումը շարունակվում է, օրական հաղորդվում է հազարավոր նոր դեպքերի մասին։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը պաշտոնից հեռանալու նախորդին վերացրել է արտասահմանյան մի շարք երկրներից Ամերիկա ճամփորդելու արգելքը։ Ըստ Թրամփի ստորագրած հրամանագրի, հունվարի 26-ից Եվրամիության Շենգենյան գոտու երկրներից, Բրիտանիայից, Իռլանդիայից և Բրազիլիայից կարող են այցելել ԱՄՆ կորոնավիրուսի թեստի բացասական արդյունքի դեպքում։ Սակայն նորընտիր նախագահ Ջո Բայդենը մտադիր է չեղարկել Թրամփի այդ հրամանագիրը։ Նրա թիմը գտնում է, որ դեռևս վաղ է թուլացնել ճամփորդությունների վրա դրված արգելքները։ Այդ արգելքը մեծ վնասներ է պատճառել ամերիկյան ավիաընկերություններին։ Եվրոպական որոշ ուղություններով ավիաչվերթները կրճատվել են 95%-ով, Ռոյթերսի տեղեկություններով ավիափոխադրողները վերջին օրերին ճնշումներ են գործադրել Սպիտակ տան բարձրաստիճան պաշտոնյաների վրա ճամփորդությունների արգելքները մեղմելու համար։ Սա Մատրոսկայա Տիշինա հայտնի բանտն է, որտեղ 30 օրով նախնական կալանքով նստեցրել են ռուսաստանցի դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին։ Կիրակի երեկոյան Մոսկվայի օդանավակայանում նա ձերբակալվել էր Գերմանիայից Ռուսաստան վերադառնալուն պես, երկուշաբթի դատարանը նիստ էր անցկացրել հենց ոստիկանական բաժանմունքում և վճռել 30 օրով կալանավորել նրան։ Նավալնին Մատրոսկայա Տիշինայում նստեցրել են 3 տեղանոց բանտախցում, բայց նա առայժմ մենակ կլինի որպես արտասահմանից եկած մարդ, 14 օր կարանտինի մեջ կլինի կորոնավիրուսի պատճառով։
Այս մասին ասել է Մոսկվայի հանրային դիտորդական հանձնաժողովի քարտուղար Ալեքսեյ Մելնիկովը, ով այցելել է բանտարկյալին։ Նա ասել է, որ մեկ ուսարանում Նավալնիին տվել են ներքնակ, բարձ, ծածկոց, անկողնային սպիտակեղեն, ափսե, բաժակ, գթալ, ատամի խոզանակ, ատամները մաքրելու մածուկ, օճառ, միանգամյա օգտագործելու սափրիչ և զուգարանի թուղթ։ Յուկոսի նախկին սեփականատեր Միխայել Խոդորկովսկին Նավալնիի ձերբակալության արդիվ Ռոյթերզին տված մեկնաբանությունում ասել է, թե Պուտինը փորձում է ապացուցել, որ ոհմակում ինքն է գլխավորը։ Պուտին за 20 лет привык жить в такой стерильной атмосфере, когда никто не бросает ему вызов. Պուտինը սովոր է 20 տարի ապրել ստիրիլ միջավայրում, որտեղ նրան ոչ մեկը մարտահրավեր չի նետում։ Ես մարտահրավեր նետեցի 2003-ին խոսելով Կրեմլի կոռուպցիայի մասին և հայտնվեցի բանտում։ Ռուսաստանի հանրությունը ռուսական բիզնեսը վախեցավ, դա նրան դուր եկավ։ Հիմա նրան մարտահրավեր են նետում Նավալնին, ում նա ուղարկում է բանտ, որովհետև մի անգամ նրա մոտ արդեն դա հաջողվել է, ասել է Խոդորկովսկին, նշելով, որ Պուտինը հիմա զգում է, որ նորից պետք է ցույց տա, որ ինքն է ոհմակի գլխավորը, կամ մարդիկ կսկսեն մտածել, որ նա արդեն այն չէ։ Ծերացող ավտոկրատին, որը բանդիտական մեթոդներով ղեկավարում է բանդիտական խմբավորումը, պաշտպանում է ոչ թե օրենքը, այլ իր բանդայի ներկայացուցիչները, իր շայկան, որտեղ նա գլխավոր գազանն է։ Բոլիվիայի արևմտյան շրջանների գյուղերի և քաղաքների բնակիչները երկու շաբթի ստիպված էին տեղաշարժվել նավակներով, քանի որ այդ տարածաշրջանով խոսող երկու մեծ գետերը դուրս գալով ափերից ողողել են մեծ տարածություններ։ Ջրհեղեղի հետևանքով տներն փլուզվել, մարդկային զոհերի մասին հաղորդագրություններ չկան, բնակիչները բողոքում են իշխանությունների անբավարար օգնությունից։ Այսքանն էր այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։